Հիշողությունները բազմաթիվ են։ Դեռևս 93-94 թվականներից մենք ծանոթ էինք եւ մի ամբողջ կյանք միասին անցանք, բայց դեռևս ավելի ճիշտ է իր մասին խոսենք այսօր, քան մեր ընդհանուր ունեցածի մասին։ Երեք կարծես թե գալիս է մի ժամանակ, երբ մենք երկրային կյանքից հեռացողների հետ կամա թե ակամա վերհիշում ենք մեր պետության անցած ճանապարհը եւ ի վերջո մարդիկ, ովքեր 90-ականներից են եղել այս ընթացքի մեջ, պետության հետ ապրել են բոլոր օրերը եւ հրաշալի հաղթանակների եւ ձախողումների եւ դժբախտ օրեր, այնպես ինչպես ցանկացած պետության կյանքում լինում է։ Եվ այդ առումով կարծում եմ Գալուստ Սահակյանը ապրել է շատ լիարժեք ամբողջական կյանք, այդ ամբողջ ընթացքի եւ մասնակիցը եւ դերակատարը լինելով։ Հետևաբար, քանի որ ոչ ոք չի կարող ասել, թե ում կյանքը ինչքան է երկրի վրա, պետք է այդ կյանքը իսկապես ապրել լիարժեք, պիտի փորձել զգալ պատասխանատվություն, եթե դու կարևոր դերակատարություն ունես, կարևոր պաշտոններ ես զբաղեցնում, պիտի հասցնել ծառայել պետությանը։ Կարծում եմ Գալուստ Սահակյանը գիտեր իր առաքելությունը եւ լիարժեքորեն ծառայել է մեր պետությանը։